Մոգոյան ընտանիքի փաստաբանը մեջակ կենտրոնում Թավարի եթերում ներկայացնում է տեսանյութ, որտեղ երևում է ախալքալակում տեղ ունեցած հակասությունը, ինչպես է Սամվել Պետրոսյանը թիրախակալում և հրազեն զենքով կրակում Հենզել Մոգոյանի ուղղությամբ։ Իսկ ինչ վերաբերում է տեղի ունեցած հակասության պատմությանը, դրա վերաբերյալ ձեզ ենք ներկայացնում փաստաբան Դարիել Մուրմանիշվիլի պարզաբանումը մեջակենտրոնում Թավարի եթերում։ Այն հետևյալն է. Մարտի 26-ին, մոտավորապես ժամը 15:00-ին, Սամվել Պետրոսյանը կոպիտ վիրավորանք հասցրեց Հենզել Մուկոյանի եղբորորդուն 12-րդ դասարանի աշակերտ Ա.Մ.-ին։ Այս հարցի շուրջ միևնույն օրը Գեորգի Պետրոսյանը Սամվելի որդին ընկերոջ հետ միասին բանավեճի մեջ մտավ, նրա հետ միայն զրուցելու նպատակով հանդիպմանը ներկա Արմեն Մուկոյանի հորեղբորորդու Կարապետ Մուկոյանի հետ, ում ուղեկցում էին իր բարեկամները։ Հակասությունը տեղի ունեցավ Գեորգի Պետրոսյանին պատկանող գոլ սրճարանի և մեծամասնական պատգամավոր Հենզել Մոկոյանին պատկանող բնակարանի հարակից տարածքում։ Աղմուկի պատճառով բնակարանից դուրս է գալիս մեծամասնական պատգամավոր Հենզել Մոկոյանը։ Վերջինս իր բարեկամներին և երկրորդ ընդդիմադիր կողմին հորդորում է, որ խաղաղվեն, որից հետո Մոկոյանը կողմնակիցների հետ միասին հեռանում է այդ տարածքից։ Իրավիճակը արդեն հանդարտված էր, երբ իր մեքենայով դեպքի վայր եկավ ախալքալակի նախկին ոստիկանապետ, ինչպես նաև ազգային շարժում կուսակցության կողմից Վրաստանի խորհրդարանի նախկին անդամ Սամվել Պետրոսյանը։ Նա ուղղեց դեպի իր որդին, ասելով, որ ինքը ներս գնա և նա կլուծի այս հարցերը։ Որդին և ընկերները փորձում էին հանգստացնել Սամվել Պետրոսյանին։ Այս ամենը լավ երևում է կադրերում, այս մասին հայտարարեց փաստաբանը մեդիակենտրոնի թվարի ալիքով։ Դրանից հետո պարզ երևում է, թե ինչպես Սամվել Պետրոսյանը բարձրացնում է իր մարտական զենքը և 3 անգամ նպատակաուղված կրակում Հենզել Մկոյանի ուղղությամբ։ Արձակած փամփուշներից մեկն անցավ ականջի կողքով, իսկ մյուս երկուսը հպվեցին ոտքերի մոտ ասֆալտին։ Պատգամավորը փորձում էր պաշտպանվել արձակած փամփուշներից, իր հետևում էր գտնվում նաև եղբորորդին Արմեն Մկոյանը, ով նույնպես փորձում էր պաշտպանվել վազելով դեպի մեքենաները։ Հերթական կրակոցը չի արձակվում Սամվել Պետրոսյանի ատրճանակի խցանման պատճառով։ Իսկ այդ ամենից հետո նորմիայն զենք է օգտագործում Հենզել Մկոյանը, միմիայն ինքնապաշտպանական նպատակով։ Տարածքում են գտնվել նաև այլ մարդիկ, ովքեր տեսնելով կրակոցները այս ու այն կողմ են վազել։ Հենզել Մկոյանը զենքը կիրառել է միայն վախեցնելու նպատակով, 2 կրակոց է արձակել դեպի օդը։ Պատգամավորի զենքը ունի օրինական գրանցում, իսկ Սամվել Պետրոսյանինը դեպքի վայր եկած ոստիկանները կարողացան զինաթափել։ Այս ամենով էլ ավարտվեց կոնֆլիկտը, պարզաբանեց փաստաբանը։ Դեպքի առիթով ձերբակալված է 2 անձ՝ Սամվել Պետրոսյանը և Արմեն Մկոյանը։ Ինչպես հավելեց փաստաբանը, անընդունելի է, որ 62 տարեկան մարդը վեճի մեջ մտնելով վիրավորանք է հասցնում 12-րդ դասարանի աշակերտին։ Փաստաբանի խոսքերով Պետրոսյանի կողմից արձակած կրակոցներից հետո Արմեն Մկոյանը, փորձելով պաշտպանվել, վերցրել է զենքը ընկերոջից, որը ի դեպ մարտական զենք չէ, այլ ձայնավոր զենք է, որը վնաս հասցնել հնարավոր չէ։ Այս ամենն ապացուցվել է հատուկ փորձագիտական հետազոտության արդյունքում։ Փաստաբանը նաև նշել է, որ Պետրոսյան Մկոյանը վեճը սկսվել է դեռ վաղուց, ընդհարում է տեղ ունեցել Պետրոսյանի որդու և Մկոյանի եղբոր միջև։ Փաստաբանը խոսել է նաև Արմեն Մկոյանի մասին, նրան անհրաժեշտ է մշտապես գտնվել բժիշկների հսկողության տաք։ Նա ունի առողջական խնդիր, բանտարկված մնալը կարող է հանգեցնել բացասական հետևանքներին, նրա համար այսօր հավաքվել է հասարակության կողմից ավելի քան 20,000 ստորագրություն, որով էլ խնդրում են ազատ արձակել Արմեն Մկոյանին։ Մկոյանների ընտանիքի փաստաբանի կողմից հրապարակված կադրերը այսօր հեռարձակվել են վրացական բոլոր լրատվամիջոցների կողմից, այդ թվում Ռուսթավի 2, Իմեդի հեռուստալիքների կողմից։